Այդ գզեբի ռոմսուլ կամոտ ռիլիա, ասվալթի դրիանի ակալաքի ես ազուխեպ սուպրոխալց։ Ուգուղմա ագետև են ջեր ռոմելից բիրվելունդակ ագետես առագետև են։ Մեմ գոնի ագրիարարը մոցխովի ջեր արձրայի Հոցա բավշովի թամաշովեն շայից լեպարում մողթիս հաղացտը դա իմ դուրոս տակա պուջտես, ոյլապերի պուջտեպա։ Բավշովիս բրալից հարիս հատքվա ունդա ծոտա մագրամ խարիսխից ունդա իգոս։ Այադրեք արուսել էվի խոլամասի խոտա եղլամ արմոնդ ընսրարած կաղակետես։ Սաղլեպես ալգեղն այկոզ դա բարշեպի արարի դացուլի մագիմիտ։ Մթավրովամ դաղգո գաղակետա դա դույտոն արուլիս խալխի։ Հացյարնո Ապուջ եմ են այդ, խարիսխես բրալի ուպրով։ Գանաթեվը արիս, սիմծվանի ալբատ ուպրով մետ եմ դայելոս։ Վեր ուտրոնց հատմոտ աշտեկը բոլի է, մագրամ ասպանյանի սիտամիտով շավապասոտ, ալբատ էքուս Ագարդ է ատրակցիոն է բիս է, ծոտասի ամծան է։ Բավշովիստույս գացարթովի սատանաշովի ակլի է։ Հարիցխի զբրալի էր է, ու խարից խոտակերթում է։ Սադաց մեվիցի, սականել է միսադացարի, սիկրեզինա զալիան մալ է պուծլելա։ Դիլիթադրի, իմ դենի ձաղլի արով մետիտոն մեշինի է սանան բավշովի գավատարով, միտում մետ ես պորի սացխով էվտանդա, պարկի խոսավսի է։ Արարի խայսետ սական գաշոնդ գոմարեովա, հրոր այմ է իսետի ոս ինպրաստրոկտորիս խազիտ։ Սիրատրով պուջտեղա շեիլի բալբատ ուխարիս խոտիտոն մասալաց արդ։